ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Հարգելի պատգամավորներ, Հայաստան խմբակցությունը ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի 64-րդ հոդվածի համաձայն հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ Հակոբ Հակոբյանի լիազորությունների դադարեցման մասին հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին որոշման նախագիծ է ներկայացրել, ըստ որի որոշման նախագիծը ներկայացրելուց խմբակցության հիմնական զեկուցողից հետո հարակից զեկուցմամբ հանդես է գալիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահը։ Տեղեկացնեմ, որ ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի 64-րդ հոդվածի համաձայն հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկության է դրվում առանց քննարկման։ Հարգելի գործընկերներ, հերթական նիստերի օրակարգի նախագծի վերաբերյալ պարոն Սիմոնյանին հարց ուղղելու համար խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրում։ Դե լավ, մի հարցրա մի բան, հիմա գրանցվել, գրանցվել ես։ Հերթագրված պատգամավորներ չկան, մտքերի փոխանակության համար գրանցում։ Հերթագրված պատգամավորներ չկան, ձայնը տրվում է պարոն Սիմոնյանին։ Խնդրեմ, պարոն։ Քվեարկություն։ Քվեարկության է դրվում հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ Հակոբ Հակոբյանի լիազորությունների դադարեցման մասին հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Վարման կարգով Հայկ Կոնջորյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ կքվեարկի այս հարցին։ Քվեարկություն։ Տեսնում եք, հետո ասում եք ընդդիմության հետ չենք քվեարկում։ Կապրենք, կտեսնենք։ Կողմ 74, դեմ 0, ձեռնպահ 2, որոշում ընդունվել է։